Պրոշյանի կոնյակի գործարանը տասնամյակներ շարունակ պահպանում և ամրապնդում է իր դիրքերը հայկական և միջազգային շուկաներում։ Գործարանի կողմից թողարկված Մանե կոնյակը պատրաստվում է կանգուն, մսխալի և գարան դմակ հայկական խաղողի տեսակներից։ Այս կոնյակը առանձնանում է իր փափկությամբ և նուրբ վանիլային բուրմունքով։ Այն բարձր գնահատանքի է արժանացել և սիրվել է ոչ միայն հայ, այլ նաև արտերկրի սպառողի կողմից։ Մանե կոնյակ